Tím, hvað er það sjána? Það er saman með skjumri meina kala hann og hún bara henn skjumru múð kým móti þetta. Hún er hvað er það sjáni núna rann úr hægt. Svo með kynanir í sjára sjána menn gefað nýrann til sjáru veitin skjumru múð kým móti. Nesem vor kým hvað er það sjáni með kynanir vóð mér þegar gang tjáran ná hafðið nesbúmer vor nýrann kynana vore næf hæju hra bara kum gangaðnes. Takkan með kynanir nýntaðsan debi nane hjúranar. Kým hvað er sjána ég nýrann úr hægt svo bara gamnir nesem vor zarmuhinir kúri í amusin և դուստրը իջան մեքենաներից մտան նանե հյուրանոց նանե հյուրանոցի դրսում նրանց սպասում էին երկրպագուներն ու լրատվամիջոցների ներկայացուցիչները Քիմ Քարդաշյանի երկրպագուհիներից մեկը օծանելիքների տուփ էր բերել որի վրա գրված էր Քիմ Քարդաշյան և ուզում էր որպեսզի Քիմը ստորագրի Քույրս է ուղարկել Ամերիկայից ինքը Լաս Վեգաս գնացել էր հանգստանալու ես գիտեր որ ես իրա Ֆանատկեն եմ երկրպագուին մեծ։ Դրա համար հիմա աշխատում եմ, որ ինքը իր ստորագրությունը ունենա։ Ամերիկյան հերոսը աստղ Քիմ Քարդաշյանը գյումրեցիներին շատ երկար սպասեցնել չտվեց։ Հայաստան կատարած այցից ընդամենը մի քանի օր անց արդեն նա Գյումրիում է։ Քիմ Քարդաշյանը Գյումրի ժամանեց ընտանիքի անդամների հետ միասին։ Ներկա պահին նրանք նանե հյուրանոցում են։ Անվտանգության և ոստիկանության աշխատակիցները հսկում են տարածքում։ Այստեղ կան նաև երկրպագուներ, թե Քիմը երբ դուրս կգա, դեռ հայտնի չէ։ Սպասում ենք բոլորս միասին։ Ռոբեներ ամ Քիմ Քարդաշյանը դուրս եկավ նանե հյուրանոցից երկրպագուհուն չմերժեց ստորագրություն հենց նրա անվան ոտանելիքների տուփի վրա այնուհետ նրան հսկող ոստիկանները եւ անվտանգության աշխատակիցները արգելեցին որպեսզի Քիմ Քարդաշյանին ու նրա ընտանիքի անդամներից որևէ մեկին մոտենան ինչպես լրատվամիջոցների ներկայացուցիչները այնպես էլ երկրպագուները մեքենաները շարժվեցին դեպի Սուրբ Յոթվեգ եկեղեցի հրապարակի տարածքում կանգ առնելուց հետո իջան ածխային ընտանիքի ներկայացուցիչները մտան Սուրբ Յոթվեգ եկեղեցի եւ մոմեր վառեցին լրատվամիջոցների մուտքը արգելվեց անվտանգության աշխատակիցները Յոթվեգ եկեղեցուց հեռացրեցին ինչպես լրատվամիջոցների ներկայացուցիչներին այնպես էլ ազգաբնակչությանը նշեմ որ ընդամենը րոպեներ անց հայտնվեց տարածքում Շիրակի թեմի առաջնորդ Միքայել եպիսկոպոս Աջապահյանը նա շատ զայրացավ որ եկեղեցու դռները փակվել են նշեմ որ հենց այդ պահին նաև եկեղեցու ներսում ժամերգություն էր Քիմ Քարդաշյանն իր ընտանիքի անդամների հետ մեկտեղ եկեղեցուց դուրս եկավ եւ մեքենաները շարժվեցին դեպի Միասնիկյան փողոց որքան էլ որ զարմանալի է նրանք կանգ առան Միասնիկյան փողոցի 143-րդ տան մոտ ասում են որ հենց այդ տանն են ապրել Քիմ Քարդաշյանի նախնիները ներսում նշեմ որ նորից նկարահանումները արգելված էր բայց մենք եղանք նաև Քարդաշյանների ընտանիքում Մատնիշյան փողոցում բնակվող այնտեղ սեղանը գծված եւ Քարդաշյանները սպասում էին Քիմ Քարդաշյանին Մարտուն Քարդաշյաններ 70-ամյա որ իբր բարեկամ է Քիմ Քարդաշյան սակայն Քիմը այլևս այնտեղ չգնաց ներկա պահին մեքենաները նորից կանգ են առել նանե հյուրանոցի մոտ մենք եւս այստեղ սպասում ենք հավանաբար նա մոտ 30 րոպեից դուրս կգա ամեն դեպքում այսպես է նշվում ներսում ուղիղ եթերը իրենց ռիալիթի շոուի համար առայժմ այս պատրաստությամբ այսքանը առավել մանրամասներ կփորձենք հաղորդել առաջիկայում